Բարև Ազատ ձայն լրատվականը սկսում է հայագիտական ձայն Արարատի հաղորդաշար։ Այսօր խոսելու ենք 3-րդ դարի սկզբից մինչև 5-րդ դարի սկիզբ նկատ ժամանակահատվածում Հայաստանում տիրող իրավիճակի մասին։ Կանդրադառնանք այդ շրջանում գահակալող Աշակունի թագավորներին, ինչպես նաև աշակունյաց հարստության անկմանը կհասնենք։ Թեմայի շուրջ կխոսենք պատմաբան Գուրգեն Կարապետյանի հետ միասին։ Բարև պարոն Կարապետյան, այսօր մենք կխոսենք, կներկայացնենք 3-ից 5-րդ դարն ընկած ժամանակաշրջանի մասին եւ անմիջապես անցնեմ առաջին հարցին։ 3-ից 4-րդ դարերում համաշխարհային մակարդակով մեծ փոփոխություններ են տեղի ունենում եւ Հայաստանը դրանից անմասն չէր մնում։ Մասնավորապես ձևավորվում էր նոր կրոն, նոր գաղափարախոսություն, խոսքը քրիստոնեության մասին էր եւ այդ շրջանում Հայաստանը ինչ իրավիճակում էր գտնվում եւ ինչպիսի գործողություններ էին տեղի ունենում Հայաստանում։ Երկրորդ դարում հայոց պատմության եւս մի կարևոր շրջան է, որը մնում է մինչեւ հիմա մոտ, հիմնականում կապված վաղարշ հայ թագավորի գործունեության հետ, որը արդեն քննարկվում է մոտ 100 տարուց ավել, նորից կապված Դիոն Կասիոսի գրվածքի վերաբերյալ, որտեղ նրա խոսքերը ես կուզենայի կարդալ անմիջապես բնօրինակից, որտեղ դա բավականին մեծ ազդեցություն է ունեցել հայոց պատմության վրա։ Ուրեմն Դիոն Կասիոսը նշում է, երբ Վաղարշը Սանատրուկի որդին պատրաստվել էր ճակատամարտ տալու Սևերիոսի զորքերի դեմ եւ կռիվը սկսելուց առաջ խնդրել էր ու կնքել հաշտություն, Տրայանոսը նրա մոտ պատգամավորներ ուղարկեց եւ խաղաղություն հաստատելու համար նրան շնորհեց Հայաստանի մի մասը։ Հետագայում փաստորեն այս Տրայանոս կայսրի անունը մտցվեց, որի հետևանքով ձևավորվեց պատմության մի ամբողջ շրջան, որ ընդհանրապես որևէ հիմք չունի եւ սկսեցին խոսել, որ Տրթատից հետո կառավարել է Սանատրուկը, Սանատրուկից հետո նրա տղան Վաղարշը, որի ժամանակ փաստորեն Տրայանոսը արշավել է, գերել են նրան եւ այլն, բայց երբ որ ուշադիր կարդում ենք այս արդյունագրությունը, դառնում է բավականին անհիմն, անտրամաբանական այս գրածը, որովհետեւ մի կողմից այստեղ խոսում է, որ Վաղարշը ինքը ձգտում է խաղաղության եւ ճակատամարտից առաջ ուղարկում է պատվիրակություն, որպեսզի հաշտություն կնքի, որից հետո Տրայանոսը նրա մոտ պատգամավորներ ուղարկեց եւ խաղաղություն հաստատելու համար նրան շնորհեց Հայաստանի մի մասը։ Իսկ երբ հանում ենք այդ Տրայանոս բառը, պարզ է դառնում, որ Վաղարշը փաստորեն վստահ չի եղել իր հաղթանակի վրա, ուղարկել է պատվիրակություն եւ Հայաստանի մի մասը համաձայնվել է զիջել Հռոմին, Վաղարշը կարողացել է պահպանել իր իշխանությունը։ Ըստ Մովսես Հորնացի ասում ենք, որը փաստորեն հաստատվում է, Վաղարշը կառավարել է 180-ից մինչև 216 թվականները, եւ սա մի կարևորագույն շրջան էր, որը բավականին ձեր նշած ժամանակից ավելի վաղ է, սակայն այն փոփոխությունները, որոնք տեղի ունեցան Հայաստանի հարևան երկրներում, մեծ ազդեցություն ունեցան եւ փաստորեն հոր նախապատրաստեցին քրիստոնեության տարածման եւ նրան, որ Հայաստանը մտավ մի նոր ժամանակաշրջան, նոր քաղաքական հարաբերությունների մեջ։ Նշենք, որ մոտավորապես Վաղարշի կառավարման շրջանում Հռոմում սկսվեց քաղաքացիական նոր պատերազմ, սա կարևորագույն նշանակություն ունեցավ եւ Հռոմը այլևս ի վիճակի չէր մեծ քանակությամբ զորքեր պահել կովկասյան այդ անցումները պաշտպանելու համար եւ բնական է, որ նաեւ Պարթև արշակունիների աջակցությունը ունեին, որտեղ իրենք հասկանում էին, որ Հռոմը եթե կանգնած է այնտեղ, նշանակում է ամբողջ հարավային Կովկասին ազդեցության տակ է, ուրեմն ուրախությամբ համաձայնվեցին եւ հռոմեական զորքերին փոխարինելու եկան հայկական զորքերը, դրանից հետո 100-ամյակներ շարունակ փաստորեն այդ ճորապահակ ամրության պաշտպանությունը դրվեց հայերի հայկական զորքերի տրամադրության տակ, կենտրոնի հիմնադրում փաստորեն կապվում է Վաղարշակի այն ժամանակաշրջանի հետ, նրա գործունեությունն խոսելուց առաջ ասեմ նաև, որ
ինքն էլ ըստ Մովսես Խորենացու զոհվել է հենց Հյուսային Կովկասի ցեղերի դեմ կռվելուց, այսինքն դա մի շրջան էր, երբ հռոմեացիների դուրս գալուց հետո խիստ ակտիվացել էին Հյուսային Կովկասի ժողովուրդները եւ փաստորեն հայերը բավականին մեծ ուժեր էին ծախսում այդ անցումները պաշտպանելու համար։ Ու վաղարշակի մասին ասեմ, որ Մովսես Խորենացին բավականին հետաքրքիր տեղեկություններ է գրում, միայն այն նախադասությունը, որ բազմաթիվ թագավորներ ապրել են եւ կարող էին չապրել, բայց վաղարշակը իր մահից հետո էլ շարունակում է ապրել, արդեն խոսում է այն մասին, որ այդ մարդը բավականին մեծ հետք է թողել ժամանակակիցների, նաեւ ուրեմն պատմության վրա։ Մովսես Խորենացու վերած տվյալները բացարձակ ճշմարտություն են եւ որ Բարդացիր կոչված փիլիսոփան իրականում եղել է Հայաստանում, եղել է ժամանակակիցը Վաղարշի եւ փաստորեն նրա գրված տվյալները բացարձակ ճշմարտություն են եւ մենք կարող ենք ընդունել, որ անպայման եղել է Վաղարշը եւ իրականում մեր Վաղարշապատ քաղաքը ոչ թե նա է կառուցել, որտեղ Մովսես Խորենացին է խոսում, որ նա վերականգնել է եւ իր անունով կոչել Վաղարշապատ եւ որ նոր քաղաք կոչումը պարզապես հռոմեական հնարանք է։ Վաղարշի մահից հետո փաստորեն իշխանությունն անցավ Խոսրովին, որը իր գործունեությունը միանգամից սկսեց խիստ ակտիվ, նրա խոր վրեժը լուծելով, ասում է Մովսես Խորենացին, որ Խոսրովը իր զորքերով արշավեց Հյուսային Կովկաս եւ սարսափելի ջարդ տվեց կովկասյան ցեղերին, 100-ից 1-ին կենթանի մնացած վերցրեց պատանդ եւ ուրեմն դրանից հետո լրացրեց Հյուսային Կովկասյան ցեղերի արշավանքները դեպի հարավային Կովկաս։ Խոսրովի ժամանակ տեղի ունեցավ շատ կարևոր մի իրադարձություն, երբ փաստորեն Պարսկաստանում Սասանյան տոհմը սկսեց նվաճումներ իրականացնել հարևան թագավորությունների դեմ եւ կարողացավ միավորել սկզբնական շրջանում ամբողջ Շիրազը, որից հետո նաեւ 224 թվականին արշավեց արքայից արքայի դեմ Արտավանը Պարթև վերջին արքան 224 թվականին փորձեց նրան դիմադրել, սակայն ճակատամարտում սպանվեց, իսկ 2 տարուց հետո փաստորեն Պարսկաստանում գա բարձրացան Սասանյանները, սրանք արդեն լինելով բուն Պարսկաստանի կառավարիչներ իրենց արչև խնդիր էին դրել Պարսկաստանը վերածել բուն ազգային պետության, իրենք իրենց համարում էին անմիջական Աքեմենյանների ժառանգները եւ սկսում են պայքար վերականգնելու համար Աքեմենյան պետությունը։ Հայ արշակունիները համարում են արշակունիների երկրորդ գահը եւ փաստորեն բուն առաջին գահի կորուստը նշանակում էր, որ հայկական արշակունիները անմիջապես մեխանիկորեն դառնում էին առաջին գահ եւ մենք տեսնում ենք, որ Խոսրովը սկսում է պատերազմ Սասանյանների դեմ։ Սակայն այս պատերազմը հենց սկզբից բավականին քաղաքական վատ իրավիճակում տեղ ունենում, որովհետև մենք գիտենք, որ արշակուններ իրենց դուստր արքայություններն էին ստեղծել ողջ արևելքում, սակայն պարզվեց, որ ոչ մի տեղական արշակունի ցանկություն չունի պայքարել, կռվել հանուն պարսկական արշակունների համար եւ Մովսես Խորենացին նշում է, որ Խոսրովը դիմեց քուշաններին, որոնք փաստորեն ամենահզորն էին, խնդրելով օգնել իրեն, սակայն քուշանները հրաժարվեցին։ Նույնիսկ ավելին մենք տեսնում ենք, որ արշակունների կողմից Սուրենի ճյուղը փաստորեն անցավ Սասանյանների կողմը եւ միայն Կարենի արշակներից Կարենի տոհմն էր, որ փաստորեն մնաց հավատարիմ եւ ըստ Մովսես Խորենացու նրանք տեղափոխվեցին Հայաստան եւ հետագայում նրանցից ձևավորվեց կամսալականների տոհմը։ Խոսրովը դրանից չհուսալքվեց եւ սկսեց բացահայտ պատերազմ Սասանյանների դեմ։ Մովսես Խորենացին գրում է, որ Խոսրովը դիմեց
Հռոմին օգնության խնդրանքով, սակայն Հռոմը ստիպված էր ծանր պատերազմներ մղել, որի համար էլ Հռոմի կայսրը միայն հնարավորություն ունեցավ նամակով դիմել արևելյան իր ենթակա զորքերին, որպեսզի օգնեն Խոսրովին եւ ըստ Մովսես Խորենացու Եգիպտոսի Կապադովկիայի ուժերը նույնպես միացան Խոսրովին, բայց փաստորեն հիմնական պատերազմը մղում էին հայկական զորքերը, ըստ Մովսես Խորենացու, գրավելով ամբողջ Պարսկաստանը, հասան մինչև Հնդկաստան, սակայն ձմեռը գալու հետ Խոսրովը ստիպված է լինում նահանջել, նպատակ ունենալով հաջորդ տարի նոր արշավանք սկսել։ Մովսես Խորենացին նշում է, որ Պարսկաստանին ոչինչ չէր մնում, բացի նրանից, որ որոշում է դավադրության միջոցով հասնել առավելության եւ գլխավոր նպատակը, գլխավոր ճանապարհը որոշում է, որ Խոսրովին պատմական թատերաբերումից հեռացնելն է եւ նորից արշակունիներն էին, ըստ Մովսես Խորենացու, որ վերցնում են իրենց վրա այդ պարտականության կատարումը եւ նշում է, որ Անակ անունով մեկը, որը փաստորեն արշակունի էր, գալիս է Հայաստան եւ հայտարարում, որ փախել է Պարսկաստանից եւ նշում է, որ Խոսրովը որպես իր ազգականի այս Անակին ընդունում է իր մոտ, բայց որսի ժամանակ փաստորեն Անակը դավադրաբար սպանում է Խոսրովին, որը պատճառ է դառնում, որ Հայաստանը մնում է առանց ղեկավարության, իսկ Հռոմը այդ ժամանակ պատերազմական, ծանր պատերազմական գործունեությունների մեջ էր եւ ուրեմն պարսկական զորքերը մտնում են Հայաստան եւ փաստորեն Հայաստանը ժամանակավորապես կորցնում է իր ուրեմն ինքնուրույնությունը։ Պարոն Կարապետյան, Խոսրովից հետո ինչ իրավիճակում էր Հայաստանը եւ ինչ պայմաններում գալ բարձրացավ Տրթատը, խնդրում եմ մանրամասնեք։ Հայաստանում թագավոր նստեցրեցին Արտավազդ անունով մեկին։ Արտավազդը նույնիսկ ըստ Մովսես Խորենացու կարողացել է նույն քաղաքականություն վարել եւ նշվում է, որ երբ Հռոմի եւ Պարսկաստանի միջեւ սկսում են նոր պատերազմ, Արտավազդը նամակով դիմում է, ասելով, որ ձեր պատերազմի հետևանքով տուժում են հարևան երկրները եւ առաջարկում է երկու գերպետություններին հաշտության պայմանագիր կնքել եւ խաղաղություն հաստատել տվյալ տարածաշրջանում։ Ու Խոսրովի մայից հետո ըստ Մովսես Խորենացու նրա անչափահաս որդին Տրթատը փրկվում է եւ տեղափոխվում Հռոմ, որտեղ էլ նա մեծանում է, աչքի ընկնում որպես հմուտ զորավար, նույնիսկ պատմեն, որ նա զրահավորված կարողացել է լողալով անցնել գետը, նաեւ ճակատամարտի ժամանակ կայսրի փոխարեն պատերազմել հակառակորդի հսկա զորավարի դեմ եւ հաղթանակ տանել, որով ուրեմն մեծ համբավ ու հռչակ է ձեռք բերել, ըստ Մովսես Խորենացի սա էր պատճառը, որ հռոմեական կայսրը որոշում է նրան վերադարձնել եւ դարձնել հայոց թագավոր, իրականում խնդիրը նրանում էր, որ Հռոմը նորից ամրապնդում է իր դիրքերը եւ որոշում է վերականգնել իր ազդեցությունը արևելքում, հատկապես Հայաստանում եւ փաստորեն նրա ձեռքին էր օրինական արքան Տրթատը եւ մենք տեսնում ենք, որ հռոմեական զորքերը արշավում են արևելք եւ 286 թվականին մտնում են Հայաստան եւ կնքվում է Մզբինի հաշտության պայմանագիրը, ճանաչում է Պարսկաստանը Տրթատին հայոց թագավոր, 40 տարի կնքվում է զինադադար երկու պետությունների միջեւ, որը փաստորեն 39 տարի խաղաղության մեջ պահեց Հայաստանը եւ մենք տեսնում ենք, որ Հռոմին այդ տարիները խիստ անհրաժեշտ էին։ Բանն անունն է, որ Հռոմում տարածվել էր քրիստոնեությունը եւ հռոմեական հատկապես Կոստանտին կայսրը լավ էր հասկացել, թե ինչ նշանակություն կունենա իր ծավալապաշտական նպատակների համար քրիստոնեությունը, ինքը բավականին ուշ ընդունեց քրիստոնեությունը, սակայն հովանավորում էր քրիստոնեությանը, քրիստոնեություն դավանող զորաբար
բանակ տրթատետ ուղարկեց Հայաստան, ըստ Ագաթան Գեղոսի Խոսրովը բարակվեց մի հիվանդությամբ, որ նմանվեց վարազի եւ ուրեմն Արաքսի եղեգնուտներում թափառում էր գազանի նման, կարելի է համարել անմիջական մանրանշում նրա, որ իրականում Խոսրովը չէր ցանկանում դառնալ խաղալիք եւ ընդունել քրիստոնեությունը եւ բավականին ընդվզել է քրիստոնեություն բերող լեգիոնի եւ նրան ղեկավարող Գրիգորի նկատմամբ, որը հայոց պատմության մեջ ներկայացվում է հենց այդ Դավաճան Անագի որդին։ Հայոց պատմիչները Գրիգորին ներկայացնում են որպես Դավաճանի որդի, հավանականին նաև այլ թաքցնելու բաներ ունեին, նաև այդ բոլորը շատ լավ երևում է նրանից, որ ինչպես Տրթատի, այնպես էլ Գրիգորի կյանքի վերջին տարիներ, նույնիսկ վերջին տարիները չէ, քրիստոնեության ընդունումից հետո բավականին մութ են, միայն նշվում է, որ երբ Տրթատը ընդունեց քրիստոնեություն, այդ մարդը, որը բավականին երկար ժամանակ զորավար էր, մասնակցել էր կռիվների, աչքեր ընկնել էր քաջագործություններով, հանկարծակի մի անգամ իշխփոփվում է, դառնում է կուսակրոն, քաշվում քարանձավները, սկսում սնվել մորեխով, արծիթող անում պետական գործերը եւ ասում են, որ նախարարները նրան թունավորել եւ սպանել են։ Նույն սկզբունքով նաեւ անհայտ է Գրիգորի կառավարման տարիները, հայտնի է, որ միայն տիեզերական առաջին ժողովում դեռնակար եւ ուրեմն նրա պահանջով ժողովին ուղարկում են նրա որդին, նաեւ որ նրա պահանջով որդին ընդամենը 15 տարեկան նշանակում է աղվանքի կաթողիկոս, նա ողբերգական վախճան է ունենում, երբ մասկուտները նրան կապում են ձիու պոչին եւ սպանում։ Գրիգորի տոհմը ինչ հեռու գնացող ծրագրեր ուներ, այսինքն նրանց ծրագրերը չէր ավարտվում Հայաստանով, այլ նպատակ ունեին քրիստոնեական, թեոկրատական պետություն կամ պետությունների մի ամբողջ կոնֆեդերացիա ստեղծել Արևելքում։ Տրթատայի տնտվզումները կամ ինքնուրույն քաղաքականությունը պատճառ դարձավ նրա սպանվելուն եւ մենք տեսնում ենք, որ այս դասը բավականին ուսանելի եղավ նրա որդու համար Խոսրովի, որը հայոց պատմության մեջ մտել է որպես կոտակ, փոքրահասակ։ Հայ պատմաբանները ընդունելով իհարկե Փաստոս Բուզանդին նշում են, որ նա փոքրահասակ էր, որի համար էլ նրան տվել են կոտակ մականունը, բայց ասում են, որ նա շատ ավելի ակտիվ էր, արյունարբու, որ նրա հրամանով ոչնչացվել է բազմաթիվ նախարարական տներ, բայց երբ ուշադիր ուսումնասիրում ենք նույն Փաստոս Բուզանդին եւ Մովսես Խորենացը, տեսնում ենք, որ իրականում նա փոքրահասակ կոտակ էր իր գործունեությամբ, որովհետեւ իրականում նրա ժամանակ ամբողջ իշխանությունն ասնում է հայ կաթողիկոսին, որի միակ նպատակն էր շարունակելու իր հոր Գրիգոր Լուսավորչի գործունեությունը, այսինքն ամրապնդելու տնտեսապես եւ քաղաքականապես հայոց եկեղեցին։ Նշում է, որ անգամ Աղձնիկի բդեշխը Բաքուրը իր զորքերում ուներ հատուկ պարսկական ջոկատ եւ ուրեմն դաժան կռիվներ էր մղում Խոսրով կոտակի դեմ, որը վերջացավ նրանով, որ ամբողջ այս տոհմը սրիկ հաշվեց, իսկ նրա պատկանող ամբողջ հողը հանձնվեց եկեղեցուն եւ դա միակ դեպքը չէր, նույնը կատարվեց Մանանդյանների տոհմի հետ, Օրձյանների տոհմի հետ, նույնը սպառնում էր նաեւ Աշտունների տոհմին, այսինքն այս բոլորը խոսում են մասին, որ փաստորեն եկեղեցին հայոց կաթողիկոսը Խոսրով կոտակի ձեռքով փորձում էր հակառակվող տարերին ոչնչացնել, միաժամանակ նաև նրանց ունեցվածքի հաշվին հզորացնել իր տնտեսական, նաև իհարկե քաղաքական ուրեմն հնարավորություն։ Մասկուտները իրենց թագավոր Սանեսանի հետ արշավեցին Հայաստան, այդ ժամանակ հայոց պարապետ Վաչեն էր, Մամիկոնյանների մասին միշտ պետք է հիշել, որ նրանք իրականում քաջարի կռվողներ էին, տաղանդավոր զորահրապարատարներ եւ Վաչե Մամիկոնյանը բազմաթիվ անգամներ ուրեմն կանգնել էր հայրենիքի պաշտպանության համար, սակայն նա ուրեմն երկրում չէր եւ ուրեմն նշում է, որ 1 տարի անընդհատ Հայաստանը
մասկուտների կողմից ավիրվեց ի պատասխան նրա, որ Հայաստանը փորձում էր ավանքում տարածել քրիստոնեություն եւ միայն նրանց հետո երբ Աչեն եկավ, մասկուտների զորքը սարսափելի ջախջախվեց եւ այստեղ եւս մեկ անգամ շատ լավ երևում է Խոսրովի բնութագիրը, ասում են, որ դիակներն այնքան շատ էին, որ հողը ճահճացել էր արումից եւ Խոսրովը հրամայում է, որ գյուղացիներին բերել եւ թաղել, որպեսզի հիվանդություններ չտարածվեն եւ ինքը գալով գտնում է Սանեսանի կտրած գլուխը եւ գրկելով նրան սկսում արտասվել սարսափելի եւ ողբերգական չէր այդ 100,000-ավոր մարդկանց մահը, այլ նա բարձրապես ողբում էր իր ազգականի, հերրավոր ազգականի Սանեսանի մահը, որը ցույց է տալիս նրան բավականին թույլ կամազուրկ մարդ, նաեւ կատարել է շինարարական մեծ գործ, բոլորին է հայտնի, որ նա Դվին քաղաքի հիմնադիրն է, որի ժամանակաշրջանի համար դարձավ բավականին հզոր մշակութային տնտեսական կենտրոն, նաև կատարեց իր ժամանակի համար չտեսնված մեծ գործ, Հայաստանում մինչ այդ էլ տնկվել էին արհեստական անտառներ, որը հատուկ չէ աշխարհի այլ վայրերին, բայց աստորեն սա իր չափերով, մասշտաբներով արտակարգ երևույթ էր, երբ ազատ գետից Գառնուից սկսված Արարատյան դաշտով մինչև Արաքս տնկվեցին անտառներ եւ որովհետեւ աստորեն Դվինի ճանապարհը կտրում է այդ անտառները, աստորեն անտառը բաժանում է երկու մասի եւ այն ինչ հիմա մնացել է ու կոչվում է Խոսրովի անտառներ, աստորեն դա խղճուկ մնացորդներ են այդ անտառների եւ ասենք որ այդ անտառներն ունեին այսպես կոչված բազմաֆունկցիոնալ նշանակություն, այնտեղ բերվեցին ոչ միայն տարբեր տեսակի կենդանիներ, որոնք հարստացնում էին Հայաստանի կենդանական աշխարհը, Խոսրովի հրամանով բերվում է ամբողջ տարածաշրջանից դեղաբույսեր եւ տնկվում է Խոսրովի անտառներում, սա երևի պատճառներից մեկն է, որ Հայաստանը երևի աշխարհում ամենա դեղաբույսերով հարուստ երկիրն է։ Մզբինի մեր նշած Հաշտյան պայմանագրի լրացմանը 1 տարի էր մնում, երբ Պարսկաստանի շապուր երկարակյացը, որը երևի հայոց պատմության մեջ այլ պետության չկա որևէ ներկայացուցիչ, որ կամ մեծ ազդեցություն ունենա, ինչպիսին այս Շապումեզներ, բարձրացավ իշխանության գլուխ եւ սկսեց պատերազմ Հռոմի դեմ, կոնկրետ նշում չունենք, սակայն ամենայն հավանականությամբ այս կռիվների ժամանակ էր 338 թվականին ուրեմն զոհվեցին Վաչե Մամիկոնյանը, նաև Քոչե Խոսրովը եւ փաստորեն Խոսրովի ընդամենը 8 տարյա գործունեությունը ավարտվեց։ Հայաստանի հարաբերությունները Պարսկաստանի եւ Հռոմի հետ ինչպիսին են եւ Տիրանի, Արշակի ու Պապի նրա հաջորդողների գահակալության շրջանն ինչպես անդրադարձավ Հայաստանի վրա։ Խոսրովի որդին Տիրանը, որը անմիջապես իշխանության գալով փորձարեց ազատվել եկեղեցու ազդեցությունից, ասեմ, որ նա ամուսնական կապերով կապված էր ուսավորչական տոհմի հետ, բայց այդ կապը արագ կտրվեց, որտեղ նրա կինը մահացավ, բայց դա չօգնեց նրան, որ ինքը կարողանար արագ ազատվել կաթողիկոսի ազդեցությունից, ոսիկ ամեն միջոցով փորձում էր նրան պահել իր իշխանության տակ եւ փաստորեն անդրում էր, որ հասել է իր նպատակներին, որովհետեւ ինչ է նշանակում նրանց այդ Հակավասյան վերջնական լուծումը, երբ հայոց թագավորը փորձում է մտնել եկեղեցի եւ կաթողիկոսը փակում է նրա դեմը եւ արգելում հայոց թագավորին մտնել եկեղեցի, մեղադրելով նրան ինչ-ինչ մեղքերի մեջ։ Սա նշանակում է, որ այդ հոգևոր առաջնորդը կաթողիկոսը իրեն համարում է դատավոր Աստծո տեղապահ, որ իրավունք ունի խառնվելու երկրային ցանկացած գործի։ Եվ դա ինքը միանգամից չէր ասել, իհարկե, դրա պատճառը նրա տնտեսական, քաղաքական ձեռքբերված հզորություններ եւ
ուրեմն Տիրանը սկսում է պայքարել նրա դեմ, Հռոմն անմիջապես հասկացավ դա, որի համար էլ ուրեմն որպեսզի զսպի Տիրանին, նրանից պահանջեց, ստիպեց եւ ստացավ պատանդներ 3 հոգի նրա որդուն, թորներին Հռոմի սրանով փորձում էր իրեն ենթարկեցնել, հատկապես նրանից հետո, երբ Հոսիկը մեր ասած դեպքից հետո սպանվեց Տիրանի ձեռքով, դրանից հետո Տիրանը որոշեց կտրականորեն 170 աշնանով փոխել քաղաքականությունը եւ իշխանության բերեց Աղբյանոսների տոհմին, իշխանության բերեցին Դանիել անունով մի ասորու, որը անմիջական Գրիգորի քաղաքականության շարունակորդն էր, սա էլ բնական է, որ առավել եւս հայ չէր եւ սպանվեց Տիրանի կողմից, որից հետո Տիրանը ուրեմն իշխանության բերեց Աղբյանոսների տոհմին, սրանք ուրեմն հին հայկական քրմական տոհմ էր երեխաներից, որոնց Գրիգորը բռնությամբ մանկահասակ քշել էր եկեղեցական դպրոց եւ դարձել հոգեվորական, բայց փաստորեն Աղբյանոսների այս սերունդը չէր մոռացել իր կապը իր հին արմատների, իր ազգային պատկանելության, հեթանոսության, բայց ազգային արժեքներին առաջին հերթին եւ ասենք, որ միանգամից նրանից հետո էլ Աղբյանոսների տոհմից փաստորեն 4 դարում 4 կաթողիկոսներ նստեցին, որոնք ամեն գնով փորձեցին հայոց ոչ թե քրիստոնեությունը վերացնել, որը արդեն հնարավոր չէր, այլ եկեղեցին վերածել տիպիկ ամբողջական ազգային եկեղեցու, որը պետք է ոչ թե ընդդիմանա եւ պայքարի պետականության դեմ, այլ դառնա ազգային ավանդույթների, ազգային սովորությունների, ազգային պետականության պահապանը։ Սա միշտ պետք է հիշել Աղբյանոսների տոհմի մասին, երբ որ խոսում ենք, եւ փաստորեն այս քայլերից հետո էր որ պատանդները տարվեցին, ըստ մեզ հասած աղբյուրների Տիրանը շարունակեց իր արտաքին քաղաքականության վարելը, չնայած որ սա պատճառ դարձավ նրան, որ երբ Հռոմի եւ Պարսկաստանի միջև սկսվեց պատերազմ, Տիրանը գուցե ոչ ակտիվ, որտեղ չկան փաստեր, որ անմիջապես Տիրանը պատերազմական գործողություններ է սկսել Պարսկաստանի դեմ, սակայն ստիպված էր միջագետքում օգնական ուժեր տրամադրել, հավանական փոքրաթիվ, ուրեմն Հռոմին, հռոմեական զորքերը միջագետքում խայտառակ պարտություն կրեցին, հետ կայշվեցին եւ Շապուհը, որը ոչինչ չէր ներում, գտավ, որ ամենայն դեպս Հայաստանը Հռոմի դաշնակիցն է եղել եւ մտավ Հայաստան եւ այս թագավորը, որը այս վախճան չունենար, կարողանար բավականին հիմքեր ստեղծել իր տղայի եւ թոռան գործունեության համար, գերի ընկավ, կուրացվեց Հռոմը նոր ուժեր հավաքելով, ուրեմն անցավ հակահարձակման եւ ուրեմն կնքվեց հայրենական պայմանագիր, որի կետերից մեկով Տիրանը վերադարձվեց Հայաստան, բայց փաստորեն նա կուրացված էր եւ այլևս չէր կարող զբաղվել քաղաքականությամբ, հետաքրքիրն այն է, որ հենց Պարսկաստանն էր, որ Տիրանի որդի Արշակին աջակցեց, որպեսզի Արշակը նստի հայոց գահին, չնայած Տիրանի դժբախտությանը փորձում էր շարունակել Տիրանի քաղաքականությունը, այսպես կոչված անկախ վարվող քաղաքականությունը, ոչ թե հռոմեասեր կամ պարսկասեր։ Արշակը փորձեց սկզբնական շրջանում երկրի ներսում ստեղծել ընդհանուր համբերատարության, միասնության դաշտ, որի համար զիջումների գնաց առաջնորդին հռոմեասերներին, այնց հռոմեասերներն էին, որ առաջնորդին պահանջում էին Հռոմից վերադարձնել գնելին եւ Տիրիթին, որոնց ասեցինք, որ ուրեմն պատանդ էին տարել, Տիրանի որդին այնտեղ արդեն մահացել էր, իսկ այս երկուսը ապրել էին փաստորեն Հռոմում եւ բավականին արդեն հռոմեական կրթություն են եւ Արշակը գիտեր, որ փաստորեն նրանք կարող են իրենց այդ խնդիրներ բերել, բայց ամենայն դեպս խնդրեց նաեւ հռոմեական այդ կուսակցության հռոմեասերների կուսակցության պահանջը կար եւ Հռոմը հասկացավ իր շահը եւ սրանց ուղարկեց Հայաստան, նաեւ մեծ զիջում էր այն, որ ուրեմն Ռուսիկի Շարանգի Ներսեսին, որը զորահրամանատար էր, զորավար էր, նշանակեց կաթողիկոս։ Փաստոց բզանդի այն պատմությունը, որ երբ գտվում էին Ներսեսի գանգորները, նա արտասում էր, չէր ուզում կաթողիկոս դառնալ, իհարկե գեղարվեստական զեղումներ է, փաստում է փաստ, որ
Արշակը հաստատ չէր ցանկանա իշխանության բերել հռոմեացիներին եւ այդքան հզորացնել նրան, սակայն այլ հնարավորություն չուներ եւ այն որ Ներսեսը անմիջապես իշխանության գալով սկսում է իր ակտիվ քաղաքական գործունեությունը, խոսում է նրա մասին, որ Ներսեսը նույնպես մինչև կաթողիկոս դառնալ արդեն ուներ իր ծրագրերը, կաթողիկոս ընտրվելուց հետո Ներսեսին ուղարկում են Հռոմ եւ այնտեղ բանակցությունների վարում Հռոմի կայսրի հետ, որոշ պատմաբանների կարծիքով վերականգնվում է հայ-հռոմեական դաշինքը, սակայն կոնկրետ այդպիսի նշում չկա։ Այս քայլերից հետո, երբ փաստորեն հռոմեական պահանջները բավարարվել էր, Արշակը փորձ է անում հավասարության նշան դնել, որի համար նաև ներում են շնորհվում այն նախարարական տները, որոնք հետապնդվել են Իրանի կողմից, դրանից հետո Արշակին թվում է, որ երկրում բավականին կայունություն ապահովել է եւ իրականում 10 տարի Հայաստանը խաղաղության մեջ էր եւ նա որոշում է ամրացնել երկիրը, ուներ իր բավականին հեռու գնացող ծրագրեր, Արշակը որոշում է կառուցել քաղաք, բնակչությունից պետք է հավաքվեր բանակ եւ փաստորեն նրա կախումը նախարարական զորքերից եւ նախարարներից պետք է փաստորեն դառնար չնչին եւ նա պետք է կարողանար ապահովել երկրի հզորությունը եւ իր անկախությունը։ Սկսում է լարվածության մի նոր շրջան, դրսից հրահրվող հռոմեացիների եւ պարսկացիների կուսակցությունների միջև պայքարը հասնում է իր գագաթնակետին, գործը հասնում է մինչև այնտեղ, որ Մամիկոնյանների տոհմը պառակտվում է, երբ ուրեմն մի եղբայրը դառնում է Արշակի հավատարիմ բարեկամը, սպարապետ, իսկ մյուս եղբայրը, որը նահապետն էր, ուրեմն նախարարը դավաճանում եւ անցնում է պարսիկների կողմը։ Լարվածության պահին Արշակը զգում է, որ իր հենարանը երկրում բավականին թուլացել է, անգամ որոշում է գնալ Վրաստան, իսկ այդ ժամանակ Վրաստանում գտնվում էր հայկական զորքերը, շարժվում է Հայաստան, այդ ժամանակ հայ նախարարները հարձակվում եւ ավիրում են Արշակավանը, որը ասենք Արշակը Մասի լանջին կառուցել էր եւ այստեղ երևում է Ներսեսի իրական դեմքը, այն մարդը, որը հայ պատմիչները ներկայացնում են որպես կթառատ, սիրող, որը բացում էր բորոտանոցներ, հիվանդանոցներ, ծերանոցներ, ոչինչ է անում, անմեղ տասնյակ հազարավոր մարդկանց ոչնչացման է, այլ նշում են, որ սկսում է հավաքել միայն այն երեխաներին, որոնք դեռևս գրկանոց էին, այսինքն չէին հիշում, որ իրենք ծնվել էին մի քաղաքում, որը աշխարհում առաջին անկախ քաղաքն էր։ Արշակը հայտարարել էր, որ բոլորին ազատում են հին պարտականություններից, ովքեր որ կան եւ ապրեն Արշակավան քաղաքում։ Արշակի ժամանակ նոր սկսել էին երկրի ներսում տարբեր շրջանների միջև սկսել էր խիստ թուլանալ եւ քաղաքներն անկում էին ապրում։ Արշակը վրացական զորքերով զայրացած եկավ եւ Ներսեսը եւս մի քրիստոնեական գթառատ ժեստ տվեց եւ կանգնեցրեց ճակատամարտից առաջ հայ նախարարների եւ թագավորական զորքերի ընդհարումը, եղբայրական պատերազմը փաստորեն կասեցվեց, բայց իրականում դա ունեցավ շատ բացասական հետևանքներ, որտեղ նախարարները սա ընդունեցին որպես Արշակի թուլության արտահայտում եւ ուրեմն ավելի եւ ավելի սկսեցին հեռանալ Արշակից, ասեմ, որ այդ ժամանակ սկսվել էր նաեւ Հռոմի եւ Պարսկաստանի միջև պատերազմ եւ Արշակը ստիպված մասնակցել էր այդ պատերազմին եւ ըստ հենց հռոմեական պատմիչ Ամյանոսի հռոմեացիները կատարեցին իրենց ամենամեծ ստորությունը, կնքեցին մի պայմանագիր, որի համաձայն չպետք է խառնվեին Հայաստանի գործերին եւ փաստորեն Հայաստանը մնում էր միայնակ Պարսկաստանի դեմ, շապուը անմիջապես իր զորքերով մտավ Հայաստան, սկսվեց 4-ամյա պատերազմը, որտեղ հայերը իրականում հզորաբար պայքար մղեցին Վասակ Մամիկոնյանի գլխավորությամբ, դա ստույգ տվյալներ են, չկա որևէ ճակատամարտ, որտեղ հայկական զորքերը պարտություն կրեին այն դեպքում, երբ պարսկասերների կուսակցությունը, որոնց ես չեմ մեղադրում, ասում եմ
պարզապես ժամանակաշրջան այնպիսին էր, որ ինչպես հռոմեացիները, այնպես էլ պարսկացիները գտնում էին, որ միայն իրենց ընդգծված ճանապարհն է Հայաստանի փրկությունը, այսինքն մեկը Հայաստանի փրկությունը տեսնում էր հռոմեականության եւ հռոմեական զորքերի աջակցության մեջ, մյուսը արշակունքների տապալման եւ դրանով Հայաստան-Պարսկաստան հակամարտության վերացման մեջ եւ ասենք Մերժան Արծրունին այդ պայքարում, որովհետեւ հայկական քաղաքների բնակչության մի խոշոր մասը հույներ ու հրեաներ էին, որոնք այդ արևմտյան հռոմեական քաղաքականության բուն հենարանն էին, նաեւ դրանցից էր գլխավորապես կազմված հայ հոգևորականները, որոնք հիմնականում ճնշող մեծամասնությամբ հույներ, հրեաներ ու ասորիներ էին, որոնք քշեց Հայաստանից եւ Հայաստանը դարձվեց միատար, բավականին միատար երկիր, այսինքն խոսել նրա դավաճան կամ հայրենասիրի լինելու մասին դժվար է, պարզապես պետք է չընդունել, որ մեկը բացարձակ ճիշտ է, մյուսը բացարձակ սխալ։ Բայց փաստորեն ասենք, որ հայ նախարարները աշճանաբար հեռացան Արշակից եւ երբ Արշակին հրավիրեցին գնալ Լիսբոն, հավանական է Արշակը համոզված էր, որ այնտեղից ինքը չի վերադառնալու, բայց չուներ այլ հնարավորություն եւ ուրեմն գնաց Լիսբոն, որտեղ էլ բանտարկվեց Վասակ Մամիկոնյանը, մորթազերծ արվեց եւ փաստորեն այս ամբողջ հայ թագավորի գործունեությունը, ինչպես եւ իր հորը ավարտվեց ողբերգական ու դրանից հետո հռոմեական զորքերը համոզված, որ այլևս որևէ խոչընդոտ չկա Հայաստանի գրավման, մտան Հայաստան եւ այստեղ շատ հետաքրքիր բան է, երբ պարսկական զորքերը պաշարեցին Արտակերս ամրոցը, այնց պարսկասերերն էին, որ տեսնելով, որ Արշակիկին Փարանձեմը եւ Պապը փաստորեն գերեն ընկնում պարսկական զորքերին եւ կսպանվեն, հենց իրենք էին, որ փաստորեն անցան պաշարված հայ զինվորների կողմը, ջախջախեցին պարսկական զորքերին, այսինքն ստեղծեցին հնարավորություն, որ Պապը կարողանա դուրս գալ շրջափակումից եւ փրկվի, այսինքն հայկական թագավորական տոհմը չվերանա։ Սա հենց խոսում է այն մասին, որ փաստորեն միանշանակ չէ այդ բնութագրերը եւ անհրաժեշտ է շատ ավելի խոր ուսումնասիրել ու Պապը գնաց Հռոմ, եկավ զորքերով, բավականին երիտասարդ, բայց ակտիվ քաղաքական գործիչ, կարողացավ ծիրավիճակատամարտից հետո համախմբել ամբողջ Հայաստանը, շատ հետաքրքիր է, երբ հռոմեական կայսրը, որի զորքերի որոշակի աջակցությամբ, որտեղ ծիրավիճակատամարտում հիմնականում հենց կռվում էին հայերը, կայսրն նրանից պահանջում է, որպեսզի կնքվի նոր պայմանագիր, Պապը հպարտորեն հայտարարում է, որ վերադարձրում Եդեսյան, պապական քաղաքը, նաև Մծբինը, որին պապերն են կառուցել, հետո խոսանք պայմանագրի մասին, որը խոսում էին, որ Պապը շարունակներ բարեր անկախ քաղաքականություն, Պապը նպատակ ուներ իրականացնել արմատական բարեփոխումներ, Հռոմը դեմ էր դրան եւ երկու անգամ դավադրություն կազմակերպվեց, մի անգամ փոխեցին նրան Կիլիկիայում ձերբակալել անհաջողությամբ, հետագայում ուրեմն խնջույքի ժամանակ սպանեցին նրան եւ կարևոր փաստ է այն, որ Հավստոս Բզրանդը նշում է, որ ուրեմն պարսկական շահը շատ ցավեց, երբ ուրեմն լսեց Պապի ուրեմն մահվան մասին, այսինքն Պապը իրականում նպատակ ուներ դուրս գալու հռոմեական այդ ազդեցությունից։ Պարոն Կարապետյան, խնդրում եմ ներկայացրեք նաև թե ինչպես անկում ապրեց Աշակունյաց հարստությունը եւ Հայաստանի բաժանումը Պարսկաստանի ու Հռոմի միջև ինչպես տեղ ունեցավ, որն էր դրա հիմնական պատճառը։ Պապի մահից հետո Հռոմը առանց Պարսկաստանի համաձայնեցման հայոց կայուն է նստեցնում Վարազդատ անունով մեկին, որն ըստ պատմիչների եղել է Պապի ուրեմն հորեղբոր տղան ու հարցը վերջնական բարձված չէ, որոշ պատմաբանների կարծիքով հավանական է, որ սա եղել է Արշակի առաջին կնոջ տղան, մինչև Փարանձեմի հետ ամուսնանալը եւ նա ուրեմն
իր ամբողջ կյանքը անցկացրել է Հռոմում, հայտնի է, որ եղել է օլիմպիական չեմպիոն, մասնակցել է կրպամարտին, նույնիսկ կա մի պատմություն, որ երբ նա վերադառնում էր Հայաստան որպես հայոց թագավոր, լսում է, որ ավազակներն ինչ-որ գյուղ են թալանում, իր ջոկատով արձակվում է այս ավազակների վրա, որոնք փախչում են, անցնում գետը, բայց Վարազդատը թռնում է գետը, հարձակվում նրանց վրա, եւ սրանք տեսնելով այդ հուշկու մարդուն, որ ամբողջ գետն է թռչելով անցնում, ուրեմն հանձնվում են, կարճ ժամանակվա ընթացքում ընկնում է Դադաբեն Բզնունու ազդեցության տակ, որը թշնամի էր Մուշեղ Մամիկոնյանին, սրա կազմած դավադրության հետևանքով Վարազդատը խնջույքի է կանչում Մուշեղ Մամիկոնյանին եւ նույն ձևով, ինչպես պապին էր, խնջույքի ժամանակ բռնում են Մուշեղի ձեռքերից եւ սրախողող են անում, սակայն նա տալիս է մի մանրամասություն, որը բավականին կարող է բաներ հուշել մեզ, պարզվում է, որ երբ ուրեմն Մուշեղին փորձում են սպանել, Մուշեղն հարցնում է ինչու համար եւ Վարազդատը պատասխանում է կգնաս պապից կարծնես, այսինքն կար այստեղ լուրջ մեղադրանք եւ սպանությունը քաղաքական էր, բանը նրանում է, որ երբ պապին խնջույքի ժամանակ սպանեցին, փաստորեն Մուշեղ Մամիկոնյանը ոչ միայն չմոստացավ, այլ նաև հայ զինվորները, որոնք փորձում են վրեժ լուծել, հայտարարում են, որ պապն արդեն սպանված է եւ կարիք չկա դրա հետևանքով վտանգել հայ-հռոմեական դաշինքը, այսինքն եթե Մուշեղը անգամ չգիտեր այդ սպանության կազմակերպման մասին, միևնույն է նա դեմ չէր դրան, Մուշեղը ի տարբերություն պապի գտնում էր, որ Հայաստանի փրկությունը, Հայաստանի պաշտպանությունը հռոմեական զորքերի օգնությանը դիմելն էր, հռոմեական զորքերի օգնությամբ Հայաստանը պաշտպանելն էր եւ պապի պահանջում էր, որպեսզի մեծացնեն Հռոմից Հայաստան բերված զորքերի քանակը, որոնց պետք է վճարեին հռոմեացիները։ Պապը ինչ-որ ժամանակ համաձայն էր այս ծրագրին, սակայն գտնում էր, որ այդ հռոմեական զինվորներին պետք է վճարել ինքը, նշանակում է, որ այդ վարձկան զորքը, եթե դրամ ստանար Հայաստանից, փաստորեն կպաշտպաներ Հայաստանի շահերը, իսկ Մուշեղը փաստորեն ցանկանում էր ռազմական կախումը Հռոմից դարձնել բացարձակ, Մուշեղի սպանությունը պատճառ դարձավ նրան, որ հենց Պարսկաստանը, որը չէր հավատում Վարազդատին, որովհետև նստեցվել էր հայոց գահին Հռոմի կողմից, հենց Պարսկաստանն էր, որ հովանավորեց Մուշեղի ազգական Մանվել Մամիկոնյանին, որը ստանալով Պարսկաստանի աջակցությունը, նաև երևի բանավոր Հռոմի համաձայնությունը ապստամբություն բարձրացրեց եւ ճակատամարտում կարողացավ ջախջախել արխայական զորքերին եւ այն, որ Հռոմն էլ փաստորեն փոշմանել էր, որ Վարազդատն է նստեցրել գահին, լավ երևում է, որ Հռոմը ոչ միայն նրան չպաշտպանեց, այլ նաև Վարազդատը փախավ Հռոմ, ձերբակալեց եւ փաստորեն աքսուրեց եւ սա հայկական ինքնուրույն անկախ քաղաքականության վարման վերջին փորձն էր, որովհետեւ Մանվելը գահին նստեցրեց պապի երկու անչափահաս որդիներին, Արշակին եւ Աղարշակին, բայց իրական իշխանությունն անցավ Մանվելի ձեռքը, որը ամբողջությամբ հույսը դնում էր Հռոմի վրա եւ այդ ժամանակաշրջանը անցավ խաղաղ, պատմիչները նշում են, որ դա Մանվելի քաղաքականության հետևանքն էր, գուցե Մանվելի վարած քաղաքականությունը ձեռք էր տալիս երկու կողմին էլ եւ մենք տեսնում ենք, որ Մանվելը մահացավ, ոչ թե վիճակը սրվեց, այլ Պարսկաստանի առաջարկությամբ Հռոմը եւ Պարսկաստանը իրար մեջ բաժանեցին Հայաստանը, Արշակը, որը փաստորեն ներկայացնում էր բացարձակ հռոմեական կողմնորոշումը, հեռացավ հռոմեական մաս, Հայաստանում Պարսկաստանը նշանակեց նոր թագավոր Խոսրով անունով, այս վիճակը շարունակվեց 2 տարի եւ բաժանումը տեղ ունեցավ 387 թվականին, 389 թվականին Արշակը մահացավ, չնայած ասենք, որ փոքրիկ ընդհարում տեղի ունեցավ
Արշակի եւ Խոսրովի միջև, որոնց աջակցում էին Հռոմն ու Պարսկաստանը, բայց փաստորեն դա չունեցավ որևէ արդյունք եւ Արշակի մահից օգտվելով Խոսրովը փորձեց նորից միավորել երկիրը, գաղտնի բանակցություններ սկսեց Հռոմի հետ, առաջարկելով, որ ինքը Արևմտյան Հայաստանից գանձվող հարկերը կուղարկի Հռոմ, եթե Հռոմը ճանաչի նաեւ Արևմտյան Հայաստանը որպես իր ենթակա տարածք, բայց այս մահին մասին Պարսկաստանն իմանալով նրան գահանգեց արեց հայ նախարարները, երբ Խոսրովին կանչեցին դիզմում, փորձեցին ճանապարհին ազատել, չկարողացան եւ փաստորեն Խոսրովը ձերբակալվեց, իշխանության գլուխ եկավ նրա եղբայրը Մռամշապուհը, որը հայոց պատմության մեջ հայտնի է որպես հայկական տարրերի ստեղծման իրականում վերականգնման աջակցող թագավոր, բավականին անգույն մի թագավոր, որը փաստորեն չարեց որևէ քաղաքական քայլ, բացահայտ դարձել էր կապող օղակ հայ նախարարների եւ պարսկական արքունիքի միջև, կառավարել միջև 415 թվականը։ Նրա մահից հետո ծերացած Խոսրովին փորձեցին նորից նստեցնել գահին, սակայն նա մի քանի ամիս հետո մահացավ, Պարսկաստանը փորձեց ընդհանրապես վերացնել Արշակունների թագավորությունը, հայկական գահին նստեցրեց շահի որդուն, Շապուհին, բայց փաստորեն սրա կառավարումը ցույց տվեց, որ Հայաստանը բավականին հզոր էր, որովհետև հայ նախարարները պարզապես ոչ միայն նրան չէին ընդունում որպես արքա, որպես հայոց առաջնորդ թագավոր, այլ պարզապես արհամարհում էին նրան եւ հայտնի են բազմաթիվ դեպքեր, պարզապես նրան ծաղրուծանակի են ենթարկել եւ այդ բոլորը չտանելով Շապուհը հեռացավ, փախավ Հայաստանից, բայց իր հոր հետ սպանվեց Պարսկաստանում ապստամբության ժամանակ, Հայաստանը փաստորեն որոշ ժամանակ մնաց առանց թագավորի, սկսվեց նոր հռոմեա-պարսկական պատերազմ եւ կնքված պայմանագրի համաձայն 424 թվականին Հայաստանում թագավոր նստեց վերջին Արշակունին, Արտաշեսը, որը փորձեց շտկել դրությունը, փորձեց ինքնուրույն քայլեր անել նախարարությանը ենթարկեցնել իրեն եւ սա պատճառ դարձավ, որ հայ նախարարները, որոնք սովորել էին ինքնագլխության, ոչ մեկին չենթարկվելու, գումարեցին ժողով եւ որոշեցին պահանջել Պարսկաստանից ընդհանրապես վերացնել հայ Արշակունների թագավորությունը։ Սահակ Պարթևը, հայոց կաթողիկոսը համոզել է նրանց, ասելով, որ նույնիսկ օտարի լավը բացասական հետևանք կարող է ունենալ մեր համար, եւ որ չի կարելի օտարին բերել, բայց փաստորեն տրամաբանությունը Սահակ Պարթևի ցույց է տալիս, որ լուսավորչական տոհմը, Գրիգորի տոհմը հույս ուներ, որ Արշակունների թագավորության վերացումով Հայաստանում կստեղծվի քրիստոնեական կրոնական պետություն, սակայն 428 թվականին Արշակունների թագավորության ավարտից հետո, հասկանալով Պարսկաստանը, որ խիստ բարձրանում է կաթողիկոսի հեղինակություն, պարսկական արքունիքը լավ էր հասկանում, որ եկեղեցին կաթողիկոսանը ստանում է մեծ հնարավորություններ ամբողջ երկրի իշխանությունների ձեռքը կենտրոնացվելու, իսկ Հայաստանը իրականում ռազմական, տնտեսական իր հզորությունը չէր կորցրել եւ դա կարող էր Պարսկաստանի համար շատ ավելի վտանգավոր դառնալ, որի համար Սահակ Պարթևին գահանգեցարեցին, հեռացրեցին կաթողիկոսությունից, նա չուներ առուզավակ եւ փաստորեն նաեւ Գրիգորի տոհմը ավարտվեց սրանով եւ փաստորեն սա պատմական մի հսկա ժամանակաշրջանի ավարտն է։ Եվ վերջում կցանկանամ, որ դուք մասնավորապես նշեք, թե Արշակունյաց քաղաքալության կորուստը արդյոք նշանակում էր հայոց պետականության անկում։ Հայկական պետականությունը շարունակեց իր գոյությունը, որովհետև հայկական պետականությունը, հայկական պետության կառուցվածքը նման չէր եվրոպական պետությանը, այսինքն եվրոպական պետությունը, որը կազմված էր դասակարգային մոդել էր եւ ուրեմն ուներ իշխողների միջին դաս եւ ուրեմն
ենթարկվողների դաս եւ բավական էր, որ այդ պետության գլուխ կանգնող իշխողների ղեկավար շերտը վերացվի եւ ամբողջ այդ գլանը շուր գա, հայկական պետություն ունի բուրգային կառուցվածք, այսինքն համայնքների միավորումով շրջաններով գավառներով որպես ավակ նախարարական տներ, բդեշխություններ եւ արքան, իհարկե քրիստոնեության ընդունումից կարևորագույն ուրեմն կառավարման մեխանիզմներից մեկը աշխարհաժողովները վերացել էր, բայց փաստորեն այդ բուրգի գագաթի արքայի վերացումով չէր նշանակում, որ այդ բուրգը քանդվել է, այսինքն բուն պետականությունը պահպանվեց նաեւ հետագայում, այսինքն հազարապետությունը, որը ներքին հարցերի լուծումով էր զբաղվում, սպարապետությունը, որը ուրեմն զորքերի ղեկավարումով էր զբաղվում, դատական գործ, այսինքն այդ ամբողջ պետական մեխանիզմը պահպանվել էր, երբ փորձ է արվում գտնել այդ պետական մեխանիզմին, Հայաստանին պարտադրել որևէ բան, որը փաստորեն խոչընդոտում է բուն այդ մեխանիզմի աշխատանքին, մենք տեսնում ենք, որ հայերը ապստամբում էին, դա եւ 5-րդ դարում էր, 6-րդ դարում էր, 8-րդ դարում արաբների եւ նորից ստիպում էր նվաճողներին, որպեսզի վերականգնվի հին ուրեմն կառավարման մոդելը, այսինքն խոսել հայկական պետականության ընդհանրապես ոչնչացման մասին չի կարելի։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, սիրելիներս, այսօր այսքան, հիշեցնեմ, որ դուք դիտում եք Ազատ ձայն լրատվականի ձայնարարատի հայագիտական հաղորդաշարը։ Հաջողություն կհանդիպենք։